Кто лучший игрок? Мовсисян. Мовсисян. Мовсисян не играет же почти, у него травма. Как? Но он все равно он хороший. Հաղթանակ, սիրում ես խփել գոլ, դու հայացքի պարծանք, երկախում ես ֆուտբոլ, բերում ես հաղթանակ, սիրում ես խփել գոլ, դու հայացքի պարծանք, գոլերին քո խփա շեկաթիվ ու սաման, այո ճիշտ է ասված, կեցե Յուրա Մովսիսյան, գոլերին քո խփա շեկաթիվ ու սաման, այո ճիշտ է ասված, կեցե Յուրա Մովսիսյան, գոլ գոլ, էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր դարպասի յուրան գոլ խփես կրկին գոլ գոլ էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր հակառակորդի դարպասին յուրան գոլ խփես կրկին դուստերը դու որդի տամեն խաղի տան հայտ աղոթում են որ միշտ քո ճամփա լինի հարթ դուստերը դու որդի տամեն խաղի տան հայտ աղոթում են որ միշտ քո ճամփա լինի հարթ քեզնից ամեն խաղին սպասում ենք Քեզնից ամեն խաղին սպասում ենք զիլգոլեր որ վաղվա օրնասենք երեքին շլավորեր գոլ գոլ էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր հակառակորդի դարպասի յուրան գոլ խփես կրկին գոլ գոլ էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր հակառակորդի դարպասին յուրան գոլ խփես կրկին Друзья, Юра Мовсисян с мячом. Пас на Араса Сгилиса. Обратная передача и удар Мовсисяна. Այն խաղում, որ դու կաս, տուն է ուրախություն, կեզ վահապան աստված, զանքեղս եմ կեզ ասում։ Ամեն հայի համար լավ մարդ է պարծանք է, կյանքը դինի երկար զանքեղս մաղթանք է։ Ամեն հայի համար լավ մարդ է պարծանք է, կյանքը դինի երկար զանքեղս մաղթանք է։ Գոլ գոլ, էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր, հակառակորդի դարպասին յուրան գոլ խփես կրկին դարպասի յուրան գոլ խփես կրկին գոլ գոլ էլի գոլ բարեկամ ֆուտբոլ ամոր հակառակորդի դարպասին յուրան գոլ խփես կրկին Так, дорогие друзья, Юра Мовсисян с мячом. Пас на Араса Сгилиса. Обратная передача и удар Мовсисяна. Гол!
Աստոն է ուրախություն, կեզ պահապան աստված, անկեղծ եմ կեզ ասում, այն խաղում, որ դու կաս, Աստոն է ուրախություն, կեզ պահապան աստված, անկեղծ եմ կեզ ասում, ամեն հայի համար լավ մարդ է պարծանք է, կյանքը դինի երկար, անկեղծ մաղթանք է, ամեն հայի համար լավ մարդ է պարծանք է, կյանքը դինի երկար, անկեղծ մաղթանք է, գոլ գոլ, էլի գոլ, բանեկան ֆուտբոլամոլ, հակառակորդի դարպասին յուրան գոլ խփեց կրկին